Ես մոտ 100 ծիրավունքն էր, 30 տարի չեմ կարողանում ոչ մի կերպ վերականգնել։ Ռոբերտ Քոչարյանի ձեռքը տակ ծեզեմ կերել, Սարգսյանի ձեռքը տակ ծեզեմ կերել, Նիկոլն էլ այսպես ինձ խապեց 27 տարի, քաշվեց իր հետևից, հիմա այսօր ես ուզում եմ հիմա Աղվան Հովսեփյանի թեմային բողոքը, որտեղ ինքն է իմ բնակարանը խրել իմ ձեռքից։ 92 թվականին այստեղ է շուկան, չէ՞, տները։ Ես ստեղ շուկայում տուն եմ վաճառում, դիմացեց Աղվանը իր մեքենայով կանգնած, ուղիղ մոտեցավ ինձ, տեսավ իմ բնակարանը, ցույց տվեց, այն այն բնակարանը, Սուրբ Սարգիս։ Հավանեց, եկավ տունը, տեսա, ցանկացավ իմ բնակարանը առնել, ու ինձ կանչեց բանը, գլխավոր դատախազություն։ Ես գնացի գլխավոր դատախազություն, ինձանից իր թելադրանքով վերցրեց համաձայնագիր, որ ես համաձայն եմ, բնական սեփականաշնոր եմ, որտեղ հլը սեփականաշնորված չէր։ Այդ ժամանակ ինքը վերցրեց իր վրա սեփականաշնորման ծախսերը ինքն է անելու ու համաձայնվեց, թելադրեց, ես գրեցի, հետո վերջում ասեց տանը չափահաս անց կա գրանցած, ասեցի այո կա, տղաս է, բայց ինքը քաղաքում չի, ու ասեց, դե լավ, ոչինչ, դա բան չի, միա իր անունով գրենք մի հատ, հետո ինքը կգա կստորագրի, սպասենք իրեն։ Ուրեմն, որ գրեցին պրծան, ինքը ստեղ ինձ հանդիպեց իր սույի պետ, շինբաշխության պետ, Սպարտակի հետ միասին։ Այդ ժամանակ, որ ես գնացի գլխավոր դատախազություն, ինձ ներքևից Սպարտակը բարձրացրեց Հովսեփյանի սենյակ, ու ընդեղ ինձ գրել տվեցին, հետո որ ասեցին Հայկի իմ տղայի անունով էլ պետք գրվել, ու գրեցին պրծան, ասեց Հայկի անձնագրի Սերյան պետք էլ, ասի ես չգիտեմ անձնագրի Սերյան, իմը չգիտեմ Հայկինը, որտեղ էց իմանալ։ Այդ ժամանակ Սպարտակը արագ մոտեցավ, առավ գրիչը ու այդ գրած համաձայնագրի վրա գրեց ինչ-որ միած անձնագրի Սերյան։ Ես որ տեսա, ես իհարկե ոչ գիտեի սեփականաշնորհում ինչա, սեփականությունում ինչա, գիտեմ, որ խելքը գլխի մարդու ձեռը ընկել, գլխավոր դատախազ, վախ բան չկար իմ մեջ, շատ համարձակ գիտեի, որ իմ մտքովս անգամ չլացնում նման բան կարող է անել։ Սպարտակը վեր կացավ գրիչները, ասաց, էս Սերյայի էլի մի բան գրեք, ու այդ համաձայնագրի վրա գրեց ինչ որ Սերյայի անձնագրի Սերյան։ Ես ասեց շշմ, ասի, ոնց կարելի ասենց բան, ես նույն պահին հրաժարվեցի բնակարանս վաճառել, առանց որտուս ոչ մի անգամ ես չեմ ուզում բնակարանս վաճառել։ Աղվան Հովսեփյանը համաձայնվեց սպասել Հայկին, բայց քանի որ ինքը ժեկից ինքն էր վերցրել այդ սեփականաշնորհման փաստաթղթերը, ինձ չտվեց դրանք, և ժեկի փաստաթղթերը, և Հայկի կեղծած համաձայնագիրը, և իմ գրած համաձայնագիրը մնաց իր մոտ։ Դրանից հետո ինքը անցավ 6 ամիս, ես չէ որ սպասում եմ, որ դե Հայկը կա, ինքն էլ կա, որ համաձայնվել էր, 6 ամիս անցավ, ես արդեն մոռացել եմ Աղվան Հովսեփյան, Հայկը չկա, թրիչք չկա, հեռախոսի կապ չկա։ Որտեղ էր այդ ժամանակ ձեր տղան, որտեղ էր։ Իմ տղան Ղրիմում էր, ամուսնացել էր, մեր մոտ սովի տարի էր, մթի ու սովի տարիներին կինը հղի էր, գնացել էին տատիկի մոտ, որ… Որ թվականների մասին եք խոսում։ 92 թվական, ու հետո բան արեց, որտեղ հասա, ասեց… 6 ամիս անցել էր, ձեր տղան այդտեղ… 6 ամիս անց, ինչ Գեղամյանին ուղարկեցին ես մոտ, ու ինձ թվաց, որ Գեղամյանը, ժեկի պետն է բերել Գեղամյանին, Արտաշես Գեղամյանին, գիտեք, նախկին քաղսովետի նախագահ, ժեկի պետն էր բերել, ասեց, որ ինքը ուզում է բնակարանը գնի, ու ես էլ որ ասեցի, գիտեք ինչ կա, հնարավոր չի, ու տղեն ստեղ չի, որ այդքան հեշտ լիներ,
Աղման Հոսեփյանի հետ արդեն վաղուց բնակարանը վաճառած կնենք։ Ուրեմն պետն ասեցել է մի հատ տես ինչ մարդիկ են կանգնած կողքը, քաղսովետի նախագահան, իր տեղակալը, երկաթգծի տեղակալը, ու այնպես արեցին, որ համաձայնության եկանք, որ բնակարանը պիտի վաճառեն Աղման Հովսեփյանին, Գեղամյանին, ու միաժամանակ համաձայնվեցին, որ իրենք պիտի սպասեն, հայքը պիտի վերադառնա։ Բայց անցավ մի ժամանակ, Գործկոմի աշխատողը մի հատ Գեղամյանի տեղակալի հետ գալիս են մեր տուն, ինչ-որ փաստաթղթեր բերեցին, ասեն սա սեփականաշնորհման համար թղթեր են, դե ժամանակ լավ գիտեք, դուք չգիտեք, որ հարցնեք կիմանաք, որ բաները, գրախ սենյակները չէին աշխատում, շատ ցուրտ տարի էր այդ տարի, 93 թիվն արդը, 6 ամիս անցել է, աղվանից հետո 6 ամիս անցել է, ու բանը, ասեց, այս սեփականաշնորհման թղթերն են կուարճան, Գործկոմի աշխատողի հետ, Արտաշեսի տեղակալը, ինձ ասեն, ու ես կարդում եմ, նայում եմ, որ առաջի թղթի վրա գրված է որոշում, հիմա մոտը սահանեմ, ճիշտամ թե ինձ ձևի են ինձ խապել դա։ 27 տարի իր հետևից գցած Նիկոլը ինձ խապում էր, գնա նստի գլխավոր դատախազության առաջ, մարդ էր ուղարկում, նկարահանել էր տալիս, են Գալոյանը հետևից զվազում էր, ամեն րոպե նկարում էին իրենց թե։ Ի նկատի ունեք Նիկոլ Փաշինյանի, երբ եղել է ժողովուրդ հայկական ժամանակ դերթի գլխավոր խմբային հետ։ Այո, այո, այդ ժամանակ ինքը հայկական ժամանակ դերթի գլխավոր խմբագիրն էր, որը ընդդիմություն էր, մենք ժողովուրդս իրա հետ գնում էինք հավատալով, որ հիմա հեղափոխություն կլինի, ու ինքը խափում էր ինձ, որ ես որ ասում էի, թե դատարանը ասեց, ոչինչ, ոչինչ, դուք ինչ կան կարակ, մեկ պլուս մեկ, այդ թղթերը բերեցնես տվեց, ամեն մեկը որ մի մարդ երեք հավաքեք, կրկնապատկվելու է, ու մենք կհաղթենք, ես ոչ թե կրկնապատկեցի, այլ եռապատկեցի, այդ անխելք Նիկոլի խելքին ունելով 27 տարի հետևից գնացի, ու չհասկացա, որ ինքը շեզով մենիկա, չկա գլխի մեջ, չհասկացա, հենի նոր եմ հասկացա, ում հետևից եմ 27 տարի վազել, երբ որ արդեն հեղափոխություն եղավ, մտավ ինքը վարչապետի սենյակը, այլևս ես ոչ որ կարողացա իրեն ընդունելություն գնայի, դիմումը գրում եմ, ինքը չի նայում, ուրիշն է պատասխանում, անհիմն պատասխանն է։ Ինչ պատասխաններ են տալիս կներեք։ Իր շրջանակների մեջ չի, ունեմ հաստատ ունեմ, իմ մեր շրջանակների մեջ չի, տվեք դատարան։ Իսկ դատարան դիմել է։ 1993 թվականից մինչև 2022 թիվը ես բողոքել եմ առանց դատարի, ամեն տեղ, երկու անգամ քաղաքացիական դատարանն ա լսել, ու ես գիտեի, որ արդեն 99 թվականից երրորդ փաստաբանի, որ պետք է ծանոթանար թղթերին, մինչև 99 թվականը ես չգիտեմ, թե ինչ գործերով է կատարվել իմ բնակարանի այս անօրինականությունը։ 99 թվականին, երբ որ 4-րդ փաստաբանը, այս փաստաբաններին վախացնում էին, անում էին, չէին թողնում, որ փաստաբանները խոսեն, 4-րդ փաստաբանի ժամանակ, որ պետք է սերոքսաներ, որ ծանոթանար գործին, տեսա գործերի մեջ իմ ձերագրով գրած, իմ համաձայնությունը 92 թվականին, որ ես գրել էի Աղան Հովսեփյանի սենյակում, և այդ փաստաթղթերին ես չեղյալ էի համարել, անվավերի ճանաչվել իմ կողմից, և Հայկի կեղծած իր կողմից փաստաթուղթը, բանա համաձայնագիրը, և իսկ հիմա ձեր տղան որտեղ է? Հիմա իմ տղան էլ այստեղ։ Ինքը չի հետաքրքրվում այս խնդրով։ Իրեն մահափորձ կատարեցին, երկու անգամ երկու անգամ առևանգում
փորձեցին, երկու անգամ Արաբ գրի շրջանի ոստիկանները կանխեցին Արևանգումը։ Իսկ ինչի համար ինքը ձեր այդ բողոքի ակցիաներին չի մասնակցում, իր ձայնը չի բարձրացնում։ Ո՞վ։ Ձեր որդին։ Իմ որդին արդեն քանի անգամ տարան ջրատարում խեղդել էին ուզում, մի կերպ փաստ փրկեցին, տարան շտապօգնություն, գործ կազմվեց։ Այդ Աղման Հովսեփյանի կատարած գործերն էր մահապորձը, որովհետև այնտեղ ծեծի ժամանակ միացել են իրենց էլի 5 հոգի ուրիշ մարդիկ, ու այդտեղ այդպես է սու տղես լսել են, որ ինչ-որ իրենք գլխավոր դատախազությունից են եկել։ Տղես, որ լսել ա գլխավոր դատախազություն բառը, ասել ա սպասի ես ծեծի փրկվելու համար, ասել Աղման Հովսեփյանը իմ բարեկամն ա, որ չծեծ են, սրանք ոնց թե հայոյանքներով, դու խաբում ես Աղման Հովսեփյանը, թե բարեկամն ա, ծեծում են ջրատարն են քծում, խեղտամահ է, մի կերպ ժշկները հասան, օգնեցին։ Էլ հիմա այդ տղան կա ինչ անի, որ ես չեմ կարողանում հախելից։ Այսինքն դուք պնդում եք, որ Աղման Հովսեփյանը ապօրինաբար ձեր տունը ձեռքից վերցրել։ Այո, փաստաթղթեր ունեմ, որ ինքը կեղծել է իմ տղայի համաձայնագիրը և սերիան գրել է իր ընկերը մոտս։ Հետո դրանից հետո, երբ որ ես արդեն ոչ մի տեղ չունեի դատախազությունը, գլխավոր դատախազությունը, Դավթյանին գրում եմ, Դավթյանը այսքան պատասխան ունեմ, որ ձեր հարցած հարցը քրեական գործ չի կարողացում, ոնց թե հաստատուղթ են կերտել, բնակարան են զարտել, մարդ են ծեծել, ինձ ծեծելով դուրս են հանել առանց վճռի, ու ես մարմնական ծանր վնասվածքով տեղափոխվում եմ Վանդանա, որի արդի բանա քրեական գործ է հարուցվել։ Կներեք, ձեր բնակարանը որ հասնում է գտնվում։ Պարոնյան 1-65 բնակարան, Պարոնյան 3 սենյականով բնակարան, եւ դեռ եւ որքան ուժանդակ տարածքում էին։ Հիմա այնտեղ ո՞վ է բնակվում։ Հիմա կասեմ, ուրեմն ես որ Ելիզավետ Ատանելյանը ծկծկեց իմ գործը, չլանում, արդեն ինքը տեղյակ էր, գործը ումից է եկել, ում բանն էր, պատվերն են կատարելու, ու ծկծկեց մինչև 97 թիվը, 97 թիվին ասեց ժամկետը անցած, գործը էլ չեմ ընդունում։ 4-րդ փաստաբան, 5-րդ փաստաբանը դարձավ, չէ 4-րդ, 3-րդ փաստաբանը դիմեց արդարադատության նախարարություն, արդարադատության նախարարությունը վերականգնվեց մեր իրավունքները, 97 թվին միայն Ելիզավետան վարույթ ընդունեց մեր գործը, այն էլ միայն տղայիս անունով, իմը չընդունեց, որպես սեփականատեր չընդունեց, որովհետև այդ ժամանակ դեռ սեփականատիրոջ վրա չէր տարածվում վաղեմության ժամկետը, և նա առիթ ստեղծեց հանցագործ Աղման Հովսեփյանին, որ ինքը կարողացավ բնակարանը երկրորդ անգամ վաճառել իր գործընկեր Հարություն Ապիկյանը, որի հետ բարելանյութ էին տեղափոխում Հայաստան, և Աղման Հովսեփյանը փայատեր էր բարելանյութի, փայատեր էր, էլի, ունենք երկու անգամ վաճառեցին բնակարանը, երկու անգամ էլ բան էր, բնակարանը վիճերի էր, միտումնավոր դատավորը չէր հայցը մտկակրում, որ կալանք չտնի բնակարանը, որպես ինքը կարողանա։ Մի հարց տամ տիկին գոհար, հեղափոխությունից հետո այս գործին ընթացք չի տրվել։ Հեղափոխությունից հետո ես բոլոր 18 թվականին բոլոր Նիկոլ Փաշինյանի հետ անցակազմին, բոլորին ազգային ժողովի բոլոր բաներին, պատգամավորներին առանձին փաթեթներով դիմումներ գրեցի, և հիմա որ ազգային ժողովի նախագահնա Ալեն Սիմոնյանը, այո, Սիմոնյանը հիմա էլ ունեմ իր բանը, գրեցի ինքը, չունի գաղափար, որ այդ գործը արդարադատության բանի շրջանակներից դուրս է, ինքը ուղարկեց արդարադատություն, արդարադատությունը ինձ գրեց, որ մեր շրջանակներից դուրս է այդ բարձրացած
հարցը։ Իսկ Էդմոն Մանուկյանը ուղարկեց ԱԱՑ Վանեցյանին, այդ էլ ունեմ։ Վանեցյանը իբրթե մշակելա գործը վրանայինա ու գրումա, որ ձեր բարձրացրած բանը քրեական չի ու էլի չի բան։ Ես գնացի մարդու իրավունքների պաշտպանի մոտ։ Արման Թատոյանի։ Որ պաշտպանի մասին ես։ Արման Թատոյան։ Գնացի, ես ինձ իրավաբան տվեց Աննա Հակոբյանը, եկավ ինձ մի քանի բառով թելադրեց, որ կատարվել է խարտախություն, կանխամտածված խարտախություն է կատարվել, և արդյունքում իմ տղայի համաձայնագիրը կեղծվել է, որի հիման վրա ես ունեմ ձրագրափորձակետի եզրակացություն, որ իրոք Հայկը չի գրել, այլ մեկ այլ անձի կողմից եմ, ու Հայկի կեղծած համաձայնագիրն ու վճիրը բանը, փորձակետի եզրակացությունը և վճիրը կցեցի այդ խեղճուկ 2-3 տարով դիմումին, վերցրեց Աննան ու անցան գործի։ Ես ստացան մարդու իրավունքների պաշտպանից 19 թվականին ստացա, որ ձեր գործը ներանայվում է ուղարկել է դատախազություն, իսկ դատախազությունը մինչև է չէր ընդունում իմ տված դիմումները, չէր ընդունում, ասում էր ձեր բարձրացած հարցերը, նույն հարցը, նույն պահանջը գրել են մարդու իրավունքներին։ Հիմա գործը ուղարկումա կենտրոնական ոստիկանություն, հնչական բաժի, ու ես ստանում եմ, որ գործը ուղարկելա դատախազություն։ Այդ ժամանակ ես ապրում էի Եղիշե Թադևոսյան երկաթե կրպակում, 12 քառակուսի երկաթե կրպակում, մի կերպ են անձրևի ու եթե մինչեր դանով, մի կերպ 10-15 տարի ես տեղ ապրեցի։ Ես ստացա մարդու իրավունքներից պատասխան, հիվանդ պարկած եմ անկողնային, ոտներս բռնվելա, քույրիկիս Վրաստանից խաբար եմ արել, որ կա ինձ խնամի։ Ես ստացա մարդու իրավունքների պաշտպանի պատասխանը, քույրիկիս հետ ուղարկեցի մարդու իրավունքների պաշտպան, որ ինքը այնտեղ տեղյակ պահի, որ քույրիկը չի կարում քայլել, ոտերան ռևմատիզմով, ոչ ամեն ձևի պարկատեն, չեմ կարող քայլել, պիտի տանի բուժման ու տարավ ինձ Վրաստան։ Ես գալիս եմ Վրաստանից բուժված, մտնում եմ մարդու իրավունքների պաշտպանի մոտ, որ հայտնեմ, որ ես արդեն վերադարձել եմ մարդու իրավունքներին, ասում եմ, որ արդեն որոշումա կայացրել եւ մերժել է քո պահանջը։ Դատախազությունն է մերժել։ Ոստիկանությունը։ Ոնց թե մերժել է, ինչի համար է մերժել։ Բա դու չես ստացել, ասում ես նոր եմ եկել Վրաստանից, ես ձեզ ասել էի, որ Վրաստան եմ գնում։ Բա հիմա գնա, վերցրե որոշումը, որ դու բեր ինձ, որ ուղարկենք դատարան։ Գնացի, օգոստոսի 22-ին որոշումը կայացրել էր, ուրեմն սեպտեմբերի 14-ին ինչ ստացա էլի, ինձ գրել եմ դատախազին, որ գրել եմ, ստացել եմ 14-ին, ու այդ ստանում եմ, որ մերժել են, ես գրում եմ և մարդու իրավունքներին, և Դավթյանին, դատախազին, որ արդեն վատանում եմ, գիտես։ Հիմա դուք որտեղ եք ապրում, ու մետ եք ապրում։ Հիմա ես ապրում եմ Հանրակացարանում, մենակ եմ ապրում, ես հիմա ինձ տան վարձ եմ ուզում, ես չունեմ, որ տան։ Տան վարձ, թոշակս 40,000-ը, 60,000 ես ոնց կարող եմ տան։ Այն մի հյուրանոցից չկարողացա 80,000 վարձ տայի,
Եկ այստեղ որպես էժան էտի, տվի հիմա ես էլ չեմ կարում, վատուն էլ չեմ կարում։ Հիմա որ անգնեմ ստեղիտ, սոքը պրծնեն է ստարձ, տանջվում են, ես չուպ չեք պատկերասում ես տանջանք է, սա տանջանք է ուղակի, ես չեմ կարում երեխ էքի սելեսին նայեմ, չորս ընտանի փողոցներն եմ, թորներս, ամեն մեկ իրոքիրեքած երեխա ունի, տղես փոքրը 400 երեխա ունի, անչափահաս, դպրոցական։ Ինչի՞ ոչ մեկ տուն չունի։ Ոչ մեկը չունեմ, ոչ մեկը։ Հարտաս քարակուսի, օժանդակ, երկրորդ հարկով, խլեց ձերծս, ես էդ կարող էի, չէ իմ բոլոր անդամներին ապահովեի։ Իսկ ինչի համար եք այստեղ տեղավորում նաև Նիկոլ Փաշինյանի հերթերը։ Ինչպես։ Որ ասեցիք Նիկոլ Փաշինյանի հերթերներ եք վերել, ինչի համար։ Թերթերին թողատեր կանգնի, որովհետև այդ թերթերով ինքը ինձ խապեց 27 տարի իրա հետևից գցել, այսօր ինքը փակում է, դա ես փետրվարի 14-ին հացաբանա, խաղաղ հացադուլ եմ հայտարարել, որ ինքը ինձ ընդունելություն անի, ախր վերևից որ տեսնես գոհարն ա նստած, ճանաչում ես գոհարին, կկանչես կասես գոհարին չես նստել, եթե գիտես չես իջնում, ուրեմն Փաշինյան պատասխան դուր, ինչի համար էր այս թերթերը գրում ու ինձ ուղարկում Այսինքն ձեր մասին տարբեր հոդվածներ ունի իր թերթերում տպարվեցած։ Այո, այո, տարբեր հոդվածներ։ Դուք ասում եք, հիմա Աղվան Հոսեփյանի ձերբակալված է։ Նիկոլ, դու սպասում ես հեշտական փողը ավելացնի բանի, ինչ անունն է։ Գրավի փողն ես ուզում ավելացնես, ինչպես որ Ռոբերտ Քոչարյանին արեցիր։ Ենքան չվերցրեցին, ինչ որ միլիարդները վերցրին, նոր բաց թողին, եթե Ռոբերտը, հանցագործ է, ինչի ազատ, Նիկոլ, ինչի այդքան փողը վերցրին, հանցագործին ազատեցին, հիմա նույնպես, երեկ ես լսեցի, որ Աղվան Հոսեփյանի դեմ, այսքան գումարների դեմ, բա ինչու իմ քրեական գործը մերժում են, բարձր դատա, բարձր դատական խորհուրդն եմ Ջանգիրյանին, Ջանգիրյանին եմ տիմել, ԱԱԾ-ը, ես էսիս նոր հիմա անունները փոխեցին, բոլոր տեղերը գրել եմ ու բոլորի պատասխաններն ունեմ ու ես չեմ կարողանում, իմ խախտված իրավունքները վերականգնել, հիմա ես չեմ կարողանում Եվրոդադարան տամ, որտեղ ես անգրագետ եմ, գումար չունեմ, ինչպես կարող եմ ես Եվրոդադարան տամ, եթե ես արդեն 10,000 նամակ եմ գրել Եվրոդադարան, 10,000 ծախսել եմ, ես արդեն ի վիճակի չեմ, որ հիմա ես նորից գրեմ, այնտեղ գրում է դա օրենքի մեջ, 99%-ը մերժվում է Եվրոդադարանի գործերը, բայց ես թոշակառու, հիմա մի հատ էլ 10,000 նորից ուղարկեմ, նորից մերժվի, ինչի համար, այս նորդը ավելի լավ չէ իմ համար, պրծնեմ, հնար չկա, ճաշ չկա, ես այսօր պիտի տանեմ, տանված տամ, չունեմ, չգտեմ, ուր գնամ, ասեք, ուր գնամ, չկա ճաշ։